Ամփոփ տեղեկատվությամբ իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստան ընկերության եթերում տաղավարում կաշխատի Յուրա Վահանյանը, բարի ուշ երեկո։ 20 թվականի դեկտեմբերի 1-ին հայկական կողմը ադրբեջանական կողմին է փոխանցել ենթադրաբար Ղարաբաղյան առաջին պատերազմի 10 զոհերի ոսկրեր եւ երկու քարտեզ, որտեղ նշված են 4 դիակների գտնվելու հնարավոր վայրերը, այս մասին հայտնում են ազգային անվտանգության ծառայությունից։ Այսպիսով 2020 թվականի նոյեմբերի 9-ից մինչեւ այսօր հայկական կողմը ադրբեջանական կողմին է հանձնել Ղարաբաղյան առաջին պատերազմի 140 զոհերի ոսկրեր եւ 5 քարտեզ։ Որդեգրման գործընթացի հիմնախնդիրները քննարկվել են ազգային ժողովի մշտական հանձնաժողովում մանրամասները տեսանյութում։ Արդյոք որդեգրման խնդիրները պայմանավորված են թերի օրենսդրությամբ, թե կա արատավոր պրակտիկա հատկապես արտաքին որդեգրումների համակարգում։ 2019 թվականին մեր երկրում եղել են աղմկահարույց բացահայտումներ արտաքին որդեգրումների հետ կապված, եւ այդ հիմքի վրա վարչապետի որոշմամբ ձևավորվել է աշխատանքային խումբ։ Աշխատանքային խմբի գործունեության շրջանակում մշակվել են մի շարք իրավական ակտեր, ավելի բարելավելու և բարենպաստ միջավայր ձևավորելու որդեգրման համակարգի ավելի թափանցիկ և հուսալի կարգավորումների համար։ Վերլուծվել է 2015-ից 2020 թվականներին հայրության ճանաչման 53,000 դեպք, մինչև 2020 թվականը մեր երկրում գերակշռել են միջազգային որդեգրումները։ 2018 թվականին օտարերկրացիների կողմից որդեգրվել է 49 երեխա, 2019 թվականին հաշվառվել է 69 երեխա, մեր քաղաքացիների կողմից որդեգրվել է 19, օտարերկրացիների կողմից 18 երեխա, 2020 թվականին իրականացվել է 32 ներպետական և 1 օտարերկրյա, 2021-ին 18 ներպետական և 5 օտարերկրյա որդեգրում։ Օտարերկրացիների կողմից մեր երեխաների որդեգրման գործընթացում առկա է նվազման միտում։ Որդեգրողները հիմնականում Միացյալ Նահանգների, Իտալիայի, Ֆրանսիայի քաղաքացիներ են։ Աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարարը կարևորել է ընտանեկան օրենսդրության բարեփոխումը։ Մշակման փուլում է երեխաների իրավունքների և պաշտպանության համակարգի մասին օրենքի նախագիծը։ Հայաստանի Հանրապետությունում դեռ շարունակում են գործել շուրջօրյա խնամքի հաստատություններ, բոլորին հայտնի մանկատներ անունով, այսպես ասեմ, որտեղ շուրջօրյա խնամք են ստանում շուրջ 600 երեխաներ, և երկիրը ստանձնել է այդ հաստատությունների ապաինստիտուցիոնալացման գործընթացը, և որի պատշաճ իրականացման համար բնականաբար առաջին հերթին պետք է բարելավել օրենսդրական դաշտը, հնարավորինս այն դարձնելով թափանցիկ և իրավագիրառ պրակտիկայում խոչընդոտներից զերծ։ Դրական գործի շրջանակներում արձանագրել ենք բազմաթիվ երեխաների արգու վաճառքի դրվագներ, հանցագործան դեպքեր, ինչը ցավալի է, բայց փաստ։ Արսեն Այվազյանը ներկայացրել է քնչական կոմիտեում հարուցված քրեական գործերն ու իրենց բացահայտումները, որպեսզի դրանք հաշվի առնվեն օրենսդրական բարեփոխումների հետագա գործընթացում։ Հայաստանը դարձնել ավելի դիմակայուն երկիր, տեղի է ունեցել Twinning ծրագրի փակման արարողությունը, թեմային առավել մանրամասն պատմում են արտակարգ իրավիճակների նախարարությունից։ Աղետների ռիսկերի կառավարման ազգային ռազմավարության թարմացումից մարդկային ռեսուրսների կառավարման ոլորտին աջակցում 2020 թվականին ազդարարվել էր արտակարգ իրավիճակների նախարարություն Twinning ծրագրի մեկնարկը։ Համատեղ ստորագրվել էր բնակչության պաշտպանության ոլորտում փրկարար ծառայության կարողությունների հզորացման ու ինստիտուցիոնալ կայացման ուղղված ծրագրի մեկնարկային փաստաթուղթը, որի նպատակն էր Հայաստանը դարձնել ավելի դիմակայուն երկիր և նվազեցնել տարատեսակ աղետների ազդեցությունը մարդկային կյանքի, երկրի տնտեսության և համայնքի վրա։ Շատ ուրախ եմ, որ Լիտվայի և Շվեդիայի հետ կարողացանք Հայաստանում իրականացնել Twinning ծրագիրը։ Կարծում եմ, որ այն շատ հաջող և արդյունավետ էր։ Երկրի դիմակայնությունը բարձրացնելը շատ կարևոր է, պայմանավորված և աշխարհաքաղաքական զարգացումներով և կլիմայի փոփոխությամբ։ Շատ բարձր ենք գնահատում ազգային ռիսկերի կառավարման ռազմավարության վերանայման նախաձեռնությունը և աղետների ռիսկի կառավարման բնակչության պաշտպանության օրենքի փոփոխությունների մշակումը։ Ավելի քան 2 տարի անց ծրագիրը մոտեցել է իր տրամաբանական ավարտին։ Կայացել է փակման հանդիսավոր արարողությունը, որին մասնակցել են արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամբուխչյանը, տեղակալ Դավիթ Համբարյանը, Եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան Անդրեա Վիկտորինը, Հայաստանում Շվեդիայի արտակարգ և լիազոր դեսպան Պատրիկ Սվենսոնը, Twinning ծրագրի մշտական խորհրդատու Անաստասիա Եզերեցը, արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության տնօրենի տեղակալ Տիգրան Պետրոսյանը, Հայաստանում ծրագրի մասնակիցներն ու նախարարության տարբեր ստորաբաժանումների ղեկավարներն ու աշխատակիցները։ Twinning ծրագիրը հնարավորություն տվեց մեզ համապարփակ գործունեություն իրականացնել
բնակության պաշտպանության համակարգի իրավական եւ քաղաքական դաշտի ընդլայնման, արդյունավետության բարելավման եւ մարդկային ռեսուրսների արդյունավետ կառավարման եւ դրան զարգացման ուղղությամբ։ Այս համագործակցությունը մեզ հնարավորություն տվեց կիրառելու մեր եվրոպացի գործընկերների փորձն ու գիտելիքները Հայաստանն ավելի դիմակայուն դարձնելու ուղղությամբ։ Twinning ծրագիրն արտակարգ իրավիճակների նախարարության հետ իր համագործակցության ընթացքում հաջողությամբ իրականացրել է իրազեկման եւ հաղորդակցման մի շարք արդյունավետ աշխատանքներ, ինչպես նաեւ արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցների համար նախաձեռնել վերապատրաստումներ, աջակցելու հանրային իրազեկման ոլորտի բարելավմանը, հասկանալու ոլորտային բացերը եւ մշակելու արտակարգ իրավիճակներում կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ գործողությունների պլան։ Ծրագրի շրջանակում մեծ աշխատանք է տարվել հանրային իրազեկման ուղղությամբ, մշակվել տեղեկատվություն, որի շնորհիվ մեր քաղաքացին կարող է դիմակայել եւ պատրաստ լինել արտակարգ իրավիճակներին։ Ցանկանում եմ հատուկ ընդգծել ծրագրի շրջանակներում հիմք դրված կամավորության մոդելը, նրանց վերապատրաստման դասընթացների ուսումնական ծրագրերը։ Նորարարությունը, որը բերել է ծրագիրը, հենց այս քաղաքացու որպես առաջին արձագանքողի կոնցեպտն է, որը մինչ այս գոյություն չուներ։ Այս ամենը մի մասն է միայն երկամյա համագործակցության ծրագրից, չնայած որ կատարված աշխատանքը ծավալուն է եւ կարելի է երկար թվել։ Մենք կիսում ենք եվրոպական արժեքները, քանի որ մարդկային կյանքը ամեն ինչից վեր է, եւ դրան զուգահեռ շատ են կարևորում շրջակա միջավայրի նկատմամբ հոգատարությունը, դիմակայուն հասարակության ստեղծումը։ Հայաստանում Շվեդիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Պատրիկ Սվենսոնը Twinning-ի իրականացումը Հայաստանում եւս շատ կարեւոր քայլ է անվանել։ Ծրագիրը նպաստում է բնակչության պաշտպանության եւ արտակարգ իրավիճակներում գործելու կարողությունների զարգացմանը։ Ըստ դեսպանի, աշխարհում աղետներ հաճախ են գրանցվում, ինչը խոչընդոտում է երկրների կայուն զարգացմանը։ Կլիմայի փոփոխություններն էլ ավելի մեծ աղետների պատճառ են դառնում։ Այս ծրագրի նպատակն է նպաստել Հայաստանում արտակարգ իրավիճակներում պատրաստվածության բարձրացմանը, ստեղծել բնակության համապարփակ պաշտպանության մեխանիզմներ։ Twinning-ը 2020 թվականին մեկնարկել է համավարակի պայմաններում եւ շարունակվել անկայուն ժամանակներում։ Չնայած դրան, հաջողությունների է հասել իր դիտույթում գտնվող բոլոր ոլորտներում։ Այդ հաջողությունները մեր հայ գործընկերների շնորհիվ են։ Ծրագիրը մի շարք նկատելի ձեռբերումներ ունի, որոնք չեն սահմանափակվում միայն նախատեսված արդյունքներով։ Իր հերթին նախարարի տեղակալ Դավիթ Համբարյանը նշել է, որ ավելի քան 2 տարիների ընթացքում համատեղ աշխատանքի քննարկումների առցանց եւ իրական շփումների միջոցով կառուցել են համագործակցության նոր ձևաչափ, որը հիմնված է փոխօգնության գիտելիքների ազատ եւ անկաշկանդ փոխանակման եւ փոխադարձ վստահության վրա։ Աղետների ռիսկի կառավարման ոլորտում միայն նման սկզբունքները կարող են եւ պետք է լինեն ուղղորդող։ Քանզի մշակվող օրենսդրական ռազմավարական փաստաթղթերն իրենց գործունեության շրջանակով, ժամանակով եւ նշանակությամբ գերազանցում են մասնավոր, անձնական կամ գերատեսչական շահերը, նպատակներն ու խնդիրները։ Լինելով պետության եւ նրա ողջ ազգաբնակչության բարոյությանն ուղղված հիմնարար փաստաթղթեր, դրանք հիմք են ստեղծում նոր ворակի հարաբերությունների եւ համագործակցության համար։ Ծրագրի կարևոր բաղադրիչների շրջանակում հարկ է նշել նաև միջազգային առաջատար փորձի դիտարկումն ու տեղայնացումը։ Մեր անձնակազմի հետ տարբեր աշխատանքների կամավորության եւ հատկապես հանրային իրազեկման ոլորտներում։ Միջազգային համագործակցության իրականացման եւ զարգացման տեսանկյունից այս ծրագիրը եւս նկատելի ձեռքբերումներ ունի։ Այն հաջողությամբ փոխկապակցվեց աղետների ռիսկի կառավարման ոլորտում գործող մասնագիտական այնպիսի կարևոր կառույցներ, ինչպես Շվեդիայի արտակարգ իրավիճակների գործակալությունը եւ Լիտվայի ներքին գործերի նախարարության հրշեջ փրկարարական վարչությունը, արտակարգ իրավիճակների նախարարության զանազան վարչությունների եւ ստորաբաժանումների հետ։ Ուշագրավ էր նաև այն արդյունավետ կապերի ստեղծումը տարածաշրջանում եւ ոլորտային ընդհանրական շրջանակներում գործող այլ միջազգային ծրագրերի հետ, ինչպիսիք են Արևելյան գործընկերության շրջանակի, Եվրոմիության դրամաշնորհային ծրագրերի հետ, ինչը կարող է միայն նպաստել միասնական նպատակների իրականացմանը։
Փրկարար ծառայության տնօրենի տեղակալ Տիգրան Պետրոսյանը և ծրագրի մշտական խորհրդատու Անաստասիա Եզերեցը ներկայացրել են այս տարիների ընթացքում ծրագրի ձեռքբերումները։ 2020 թվականից ծրագրի շրջանակում արտակարգ իրավիճակների նախարարության հետ ձևավորվել է կառուցողական համագործակցություն հիմնված փոխադարձ վստահության վրա։ Թվինինգ ծրագիրը շարունակվել է 27 ամիս։ Լիտվայի և Շվեդիայի արտակարգ իրավիճակների նախարարությունները համատեղեցին իրենց ջանքերը հայ գործընկերների կարողությունների ձևավորման և ամրապնդման ուղղությամբ։ Այս ընթացքում բախվել ենք մի շարք մարտահրավերների։ Ինչպես նշեց պարոն Դեսպանը, համավարակ էր ամբողջ աշխարհում, և ի տարբերություն այլ ծրագրերի Թվինինգը կանգ չառավ։ Ծրագրի առաքելությունն էր Հայաստանը դարձնել աղետակայուն։ Դրան հասնելու համար ծրագիրը 3 հիմնական բաղադրիչի էր բաժանվել։ Առաջին բաղադրիչը վերաբերում էր բնակչության պաշտպանության, իրավական և քաղաքականության համակարգին։ Երկրորդը՝ բնակչության համապարփակ պաշտպանության համակարգի ամրապնդմանը։ Երրորդը՝ մարդկային ռեսուրսների կառավարման համակարգի արդյունավետության բարելավմանը։ Հարկ եմ համարում շեշտել, որ ծրագրի յուրաքանչյուր բաղադրիչ ըստ ժամանակացույցի ուսումնասիրվել, վերաձևավորվել և հաստատվել է աշխատանքային ծրագրին համապատասխան, ձեռնարկվել և ի կատարել ակնկալվող արդյունքներին ուղված քայլերը բարձր պայելով կատարողականի գնահատման ցուցանիշները։ Ծրագրի ավարտից հետո անշուշտ ձևավորված համագործակցությունը շարունակվելու է և մեր Եվրոմիության գործընկերների միջև նպաստելով կարողությունների հետագա զարգացմանը։ Թվինինգ ծրագիրը ֆինանսավորվել է Եվրամիության կողմից, բյուջեն 1 միլիոն եվրո էր։ Իրականացմանը նպաստել են Եվրամիության անդամ երկրների 15 փորձագետներ։ Մեր դարավոր պատմության վկայության մասնիկները թշնամու կողմից շարունակաբար առաջին իսկ հնարավորության դեպքում ոչնչացվում են, ինչպես փրկվեցին Բերձորի խաչքարերը 44-օրյա պատերազմից հետո և ինչ ճակատագիր ունեցան։ Հարցերի հետքերով գնացել է իմ գործընկեր Զարա Ղազարյանը։ Շրջանը 44-օրյա պատերազմից հետո փրկված պատմության հետքերով պատմություն, որն ունի քարերի տեսք, ինչպես փրկվեցին Բերձորի խաչքարերը և ինչ ճակատագիր ունեցան։ 2020 թվականի նոյեմբերին մի խումբ կամավորներ գնացին Արցախ։ Նախ ծիծեռնավան կապա Բերձոր թշնամու հայտնի վայրագություններից փրկելու էր պատմության ու դարավոր մշակույթի վկայությունները։ Անցած բարդ ճանապարհը վավերագրել է օպերատոր ռեժիսոր Արման Այվազյանը, այդ օրերին անցկացնելով կամավորների խմբի հետ։ Վավերագրություններն արդեն կադրերի տեսքով արխիվացրել է միայն 2 տարի անց որոշել վերածել ֆիլմի։ Քար կարճամետրաժ վավերագրական ֆիլմը դիտողին հենց ականատեսի աչքերով կպատմի, ինչպես անցան պատմության մի հատված փրկելու ճանապարհը։ Մենք մտածում ենք, որ քրոնիկա է դա լինելու, ընդամենը լինելու է ինչ-որ մեզ հետագայում ապացուցելու համար, որ մենք հայկական քարերը վերցրել ենք այդպես, այսինքն հայանպաստ ավելի շատ կինոյի ձգտումից ելնելով չէ, այլ ուղղակի որպես գործ պետք է անենք, սա մեր մոտ արխիվացնենք որպես կինո դոկումենտ։ Այդ խնդրով են գնացել, բայց երբ որ այնտեղ հետաքրքիր էր այդ ամեն ինչը, այդ ամեն ինչը կինեմատոգրաֆիկ էր, հետո այնտեղ պարզվեց մի կին կար մնացած Ժանետա Հարությունյան անունով, որը տրանսպորտի կարիք ուներ, տղաները իրան օգնեցին։ Մի խոսքով, այդ ամեն ինչը տեսնելուց հետո ես հասկացա, որ ինչի չէ, ինքը պատրաստի ֆիլմն է։ Աշոտ, Աշոտ, մի խաղի, մի ներմայնացի։ Աստված։ Սկզբում գնացինք ծիծեռնաբանք, ծիծեռնաբանքից մատերիալ չկա ֆիլմի միջի օգտագործվել։ Գնացինք, որպես ընտանիքի խաչքարերը վերցնենք։ Շոր մի խումբ մարդիկ կամավորներ էլի, այդպես վերցրել են խաչքարերը, որովհետև որ թողնենք այդ խաչքարերը, շատ հնարավոր է, որ իրանք ոչինչ չանան, որովհետև ունենք տարափորձ ջուգայի ու ոչ մեն, մինչև հիմա շարունակվում է, հենց հիմա ինչ-որ մեր լիքը սրբություններ, սրբությունները որն է, սրբություն ենք մենք իրանց ասում, իրանք կուլտուրայի ինչ-որ մի մաս է, որը ստեղծվել է 11-րդ դարը, 12-րդ դարը, 13-րդ դարը, իրանք դա վերաստում են ու դրանով դու 100 տարի հետո չես կարող ասես, որ դու ստեղ ես եղել, 100 տարի հետո դու այդ մշակույթը չես ունենալու, իրանք այդ ճիշտը ոչնչացնում են, ոչ մի ապացույց դու չես ունենալու։ Մնացել են մոտ 4 օր, ասում է ճանապարհը բարդ էր ու խոսում հանդիպած դժվարությունների մասին։ Տանջվելով 3 հատ մեքենայա ջարդվել, ծանր են խաչքարերը, ասենք տոնայուկ է, 2-3 տոն։ Բայց տեղափոխման գործընթացնել է ինձ հետաքրքիր, ասենք։ Հա, տահավոր ես, հա, ասում եմ մոտ 2 տոնայից սկսած, ասենց մեծ խաչքարեր են, ու ես լիքը մանրամասեր ճանապարհին եմ իմացել, մենք ուր ենք գնում,
Հետո ասացին, որ սենց խաչքարը պիտի տեղափոխեն, ու ճանապարհին դա ամեն ինչը։ Հետո տեսա, որ տղեկը պատրաստվել են, այսինքն իրենք նախորդ եկել են, տեսել են, թե ինչ խաչքարեր են, ինչ ծանրության են, ինչ ա պետք դրա համար, ինչ մեքենաներ են պետք, որ նորմալ տեղափոխեն տեղից նորմալ ճանապարհ, այդ ծորակներից նորմալ ճանապարհ, որ էվակուատորը գա, ճանապարհից կարողանա վերցնել։ Դրա համար մտածել են պարաններով, ինչ-որ սանկաններով, որ նորմալ կարողանան տեղափոխեն։ Այսինքն ինժեներական առումով պատրաստվել են։ Շատ խաչքարեր են մնացել։ Մենք վերել ենք կարծեմ 3 հատ մեծ ու ասես փոքր-փոքր խաչքարեր։ Ինչ գտել ենք ընդ էլ։ Չնայած մեր մոտ մեր հետ հնագետների խումբ կար, որ բավականին լավ տիրապետում են ինֆորմացիային, որտեղ ինչա կարտեզով, բայց բաներ կա, որ ընթացքում են գտել։ Ընթացքում ակնդեղի ապրողներից մեկը ասես, «Տղա ջան, այստեղ լիքը բաներ կա»։ Մոտեցանք ու տեսանք լիքը հրաշք բաներ հայերի ձեռքերով արված։ Տեղափոխման բարդություններին գումարվում էր նաև թշնամու գործոնը, մանրամասնում է։ Միակ վտանգներն էր, որ Շուշի մարտերի ժամանակ, երբ որ Շուշին ռմբակոծության մեջ էր, ու իրանք եկան գրավեցին Շուշից, հետո սկսեցին մեր կողմից հրթիռակոծել, ու տեղից դիվերսիոն խմբեր տեղեկություններ ունեին, որ իջել են դեպի Բերձորի ձորակները, այդ միտեղ թաքնվել են։ Մենք էլ գնում ենք հենց այդտեղ։ Դրա համար խնդրեցինք, որ ոմայից մենք չենք կարազենք վերստեր ինք մերը, որովհետև ենք զինգով չենք։ Իսկ իրենք զենք ունեին, իրենց աշխարազով են իրենք համարվում։ Իրենք էլ սիրով միացան, հետո ընթացքում պարզեցի, որ իրենց մեջ էլ են պատմաբաններ, հնագետներ, այսինքն իրենք ուղղակի զինված մարդիկ չեն, իրենք մարդիկ են, ով կատարյալ տիրապետում են Հայաստանին ու սիրում են ոնց որ մեր հնագետները, այդպես ամենքար սիրում են, որովհետև ճանաչում են։ Սա վավերագրությունը մարդկանց մասին, մարդիկ, որոնք կամավոր սկզբունքով միավորվեցին պատմության վկայությունը փրկելու գաղափարի շուրջ։ Զառա Ղազարյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական լուրեր։ Թողարկման այս հատվածում անդրադառնանք համավարակի թվերին։ Նոյեմբերի 28-ից դեկտեմբերի 4-ը Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսային հիվանդության 91 նոր դեպք, առողջացել է 113 բուժարու, գրանցվել է մահվան 2 դեպք։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 283 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 3,237,561 թեստավորում։ Շուրջ 2 միլիարդ դրամ հրատապօգնություն դպրոցներին, կարդիականացվեն շենքային պայմանները։ Արտենիի հիմնական դպրոցի վերանորոգման աշխատանքներն արդեն մոտենում են ավարտին, Նարա Եփրեմյանն է պատմում։ Առաստաղը այստեղ աղավի վիճակում էր, ու ամեն անձրևի ժամանակ այդ անձրևաջուրը հոսում էր թեքի միջած։ 2 տարի առաջ տանիքն ու պատուհանները Մարզպետարանի խնայողությունների շնորհիվ հաջողվել է փոխել։ Հիմա էլ անձրևաջրերից վնասված առաստաղը կարգի կբերեն։ Արտենիի հիմնական դպրոցում նորոգման աշխատանքներն արդեն ավարտին են մոտենում։ 68-ամյա կրթօջախը գործունեության ամբողջ ընթացքում միայն մեկ անգամ է հիմնանորոգվել։ Ճարտարապետական հմայքը դեռ չի կորցրել, բայց պահպանության ու խնամքի կարիք ունի։ Մի քիչ էլ անցներ, խնդիրն ավելի կբարձրանար, սրանով և ռիսկերն են զսպում և բարելավում կրթական միջավայրը։ Նմանօրինակ դպրոցները հանրապետությունում քիչ չեն։ Անհետաձգելի համարվող ծախսերի համար կառավարությունը մոտ 2 միլիարդ հատկացրեց, ծրագրում 96 դպրոց է։ Արագածոտնի մարզի 15 դպրոցներին տրամադրվել է 230,624,000 դրամ։ Նախատեսված է դպրոցներում իրականացնել գազաֆիկացման աշխատանքներ, ջերմուսման համակարգերի տեղադրում, ֆոտովոլտային կայանների տեղադրում, այն բոլոր աշխատանքները, որը անհետաձգել են ու հրատապեն ու անհրաժեշտ են, որ այս պահին արվի։ Արագածոտնի մարզպետարանում նախապես են քննարկել ու առանձնացրել կրթօջախները, որոնց խնդիրների լուծումն առաջնային է։ 3200-ից ավելի բնակիչ ունեցող Արտենին 2 դպրոց ունի, 2-ն էլ ընդգրկվել են ծրագրում։ Միջնակարգի դեպքում ֆինանսական միջոցներն ուղղել են հանդիսությունների դահլիճի հիմնանորոգմանը։ Երեխաները Բաքում են եւ իրանց հանդիսությունների միջոցառումները իրականացնում են ֆիզկուլտուրա առարկան անում են Բաքում։ Կառավարության հրատապ ծրագրով մենք կունենանք ժամանակակից ստանդարտներին համապատասխան եւ մարզադալիչներ եւ հանդիսությունների դալիչներ։ Կառավարության որոշմամբ նաև մարզային մանկապարտեզների գույքի հարցը կլուծեն։ 154,674,000 դրամով եւս 8 հասցե նոր կահույք կհասցնեն։ Կոտայքի Ջրվեժ գյուղի մանկապարտեզը դրանցից մեկն է։ Նորակառույց հաստատությունը 200 երեխայի համար է։
Ամանորյա Երևանն այս տարի կառանձնանա գեղարվեստական լուսավորության նոր ու բացառիկ լուծումներով ու համերգային հետաքրքիր ծրագրերով։ Երևանի քաղաքապետարանից պատմում են քաղաքի գեղարվեստական լուսավորման և սպասվելիք հեքիաթի մասին։ Ամանորյա Երևանն այս տարի կառանձնանա գեղարվեստական լուսավորության նոր ու բացառիկ լուծումներով։ Տոնական զարդարանքներն ու լուսային շղթաները տեղափոխող բեռնատարներին Երևանում դիմավորել են մարզահամերգային համալիրի հարևանությամբ։ Մշակութային օջախն այս տարի հյուրընկալելու է մանկական Եվրատեսիլ միջազգային մրցույթը։ Հաղաքում տարբեր տեղերում տոնական լուսավորություն է լինելու, որը որ վարելու ենք դեկտեմբերի 5-ին ուղիղ տոնածառի վարման արարողության հետ մեկտեղ։ Ես վստահ եմ, որ երևանցիներին դուր է գալու այն գեղեցիկ լուսավորությունը, որ իրենք տեսնելու են քաղաքում, որը միանշանակ տալու է նոր տոնական տրամադրություն։ Քաղաքի տոնական տրամադրությունն ապահովող տոնական ձևավորման աշխատանքներն իրականացվեցին փուլ առ փուլ, հնարավորության դեպքում նաև գիշերային ժամերին։ Գործընթացին ներգրավեցին նաև մասնագետներ այլ երկրից։ Հիմա ընթանում է քաղաքալուսավորող էլեմենտներով ձևավորելու գործընթացը։ Աշխատում ենք, որ Երևանին առավելագույն գեղեցիկ տեսք հաղորդենք, որ հատկապես երեխաներին նոր տարվա նախաշեմին շատ ուրախացնենք։ Բոլոր նյութերը պաշտպանված են խոնավությունից, այսինքն առավելագույնս անվտանգ են նաև մոնտաժման համար։ Մի խոսքով, փորձում ենք նվազագույն ծախսերով ամեն ինչ գեղեցիկ անել։ Ստեղության ունենք երկու խնդիր, առաջինը ձեռք բերել այնպիսի ապրանք, այնպիսի լուսավորություն, որը կծառայի ավելի երկար, քան նախկինում ծառայել։ Այն, ինչ որ մենք ձեռք ենք բերել այս տարի, դա ջրակայուն համակարգեր են, որոնք, այո, չեմ ասում 100%-ով պահպանվեն ամբողջ ծավալով, բայց եկող տարի ավելի քիչ ծավալը պետք կլինի համալրել նորով։ Երկրորդը, երբ որ սկսեցինք քննարկել լոկացիաներ եւ այլ, հասկացանք, որ նաեւ լուրջ անվտանգային խնդիր կարող ենք ունենալ, եւ այդ ամեն ինչի գեղեցկությունը մի վարկյանում կխամրի, եթե ինչ որ հանկարծ Աստված մի արստին, ինչ որ պատար տեղ ունենա, ինչ որ գույքային վնաս կամ այլ ավելի վատ, ինչ որ մեկին առողջական վնաս հասցվի, դրա համար մեզ այսօրին շատ են քննադատում, բայց ես համոզված եմ, մենք ճիշտ ենք արել կոնկրետ կազմակերպության ընտրության հարցում, որտեղ փաստացի ներգրավեցին մասնագետներ, որոնք արդեն Վրաստանում նմանատիպ պրոյեկտներ են իրականացնել, եւ ոչ մի տարի, արդեն 10 տարուց ավելա իրենք բավականին մեծ մասշտաբի ուրեմն ամանորյա լուսավորություն են ապահովում։ Գեղարվեստական լուսավորության ինքնատիպ լուծումներով այս տարի կառանձնանան Հանրապետության հրապարակը, Մաշտոցի պողոտան, Աբովյան փողոցը, Հյուսիսային պողոտան, Հաղթանակ և Կիևյան կամուրջներն ու մարզահամերգային համալիրը։ Երևանյան ձմեռային շնչին կմիախառնվեն ձևավորման համար ընտրված տաք ու միաժամանակ սառցե գույները։ Քաղաքի բնակիչներն ու հյուրերը արդյունքը կտեսնեն շատ շուտով։
հուսանք, որ մենք էլ այսպիսի տոն ապահովելով ավելի շատ հայրենակիցներ կնախընտրեն իրենց հանգիստ ամանորյա հանգիստ և տոները անցկացնել Հայաստանում, և տարիների ընթացքում մենք կարող ենք ձեռք բերել նաև մի քաղաքի համբավ, որտեղ շատ լավ շուկով նշվում է նոր տարին, և երկարաժամկետ կունենանք շատ հյուրեր հենց նոր տարուն, նաև սրանով գրավելով զբոսաշրջիկներին։ Ես հուսով եմ այն միջոցառումների ծրագիրը, որը քաղաքապետարանը պատրաստել է, այն լուսավորության համակարգերը, որ ամբողջ քաղաքում տեղադրվել են, բոլոր վարչական շրջանների մասնակցությունը, իրապես տպավորիչ է լինելու երևանցիների համար և ինչու ոչ նաև հյուրերի համար։ Ամանորյա ծրագրերի սկիզբը մայրաքաղաքում կազդահարվի տոնական միջոցառումներով։ Դեկտեմբերի 9-ից սկսած 7 համերգ է կազմակերպելու սիրված արտիստների և բենդերի մասնակցությամբ, իսկ դեկտեմբերի 31-ին ժամը 23:00-ին կկայանա գալա համերգը։ Տոնական միջոցառումների բաղկացուցիչ մաս է լինելու նաև Սուրբ Ծննդյան տոնավաճառը, որն ավելի քան 40 տաղավար է ունենալու Երևանի 2750-ամյակի այգում։ Մենք ուզում ենք Երևանին վերադարձնել տոնական տրամադրություն, որովհետև մենք շատ վաղուց այդ տոնական տրամադրությունը չենք ունեցել, մեր երեխաները չեն ունեցել այդ տրամադրությունը, և դրա կարիքը բոլորս ունենք։ Եվ ես հուսով եմ, որ այն աշխատանքը, որը մենք անում ենք, այդ նպատակին կծառայի։ Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով։ Արտյոմովսկում տեղակայված Ուկրաինայի զինված ուժերի հրետանավորները հիասթափվել են Իտալիայի ուղարկած 1966 թվականի արտադրության ականանետներից, գրում է իտալական մամուլը։ Ուկրաինայի զինվորականների խոսքով ականանետների օպտիկան պատրաստվել է հայրենական մեծ պատերազմի ավարտից գրեթե անմիջապես հետո։ Սրանք հնացած մոդելներ են, արտադրվել են 1966 թվականին, իսկ օպտիկայի և ուղղորդող համակարգերը 1947 թվականի արտադրանք են, որոնք շատ ավելի վատն են, քան երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ կիրառված դրանց խորհրդային տարբերակները, ասել են Ուկրաինայի զինված ուժերի զինծառայողները։ Նրանք նաև նշել են, որ զինատեսակը ստացել են առանց զինամթերքի հավաքածուի և ստիպված են եղել օգտագործել ամերիկյան և լեհական ականներ այդ ականանետներից կրակելու համար, դրանով իսկ նվազեցնելով կրակի ճշգրտությունն ու կիրառման արագությունը։ Իսկ միջազգային անցուդարձն առավել մանրամասն կներկայացնի իմ գործընկեր Լուսինե Վարսանյանը, խնդրեմ Լուսինե։ Շնորհակալ եմ։ Սերգեյ Լավրովն իր ադրբեջանցի գործընկեր Ջեյհուն Բայրամովի հետ բանակցություններից առաջ հայտարարել է, որ Ռուսաստանը շահագրգռված է ամեն կերպ նպաստելու Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքմանը։ «Մենք շահագրգռված ենք ամեն կերպ նպաստելու տրանսպորտային կապերի ապաշրջափակմանը, սահմանի սահմանազատմանը և խաղաղության պայմանագրի կնքմանը»,» ընդգծել է Լավրովը։ Ռուսաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների բանակցություններից հետո կայացել է Լավրով-Բայրամով մամուլի ասուլիսը։ Խոսելով հայ-ադրբեջանական հարաբերությունների մասին, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը նշել է. Մանրամասն քննարկել ենք հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման վերաբերյալ հարցերի ամբողջ շամալիրը։ Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահների ու Հայաստանի վարչապետի միջև ստորագրված երկկողմ պայմանագրերի շրջանակում։ Մեր խորին համոզմամբ այդ փաստաթղթերը կայուն, ամուր հիմք են բոլոր խնդիրների կարգավորման հարցում։ Ներառյալ տրանսպորտային և տնտեսական կապերի ապաշրջափակումը, Հայաստանի և Ադրբեջանի սահմանների սահմանազատումը, խաղաղության պայմանագրի կնքման շուրջ որոշակի պայմանավորվածությունների ձեռքբերումը։ Այս բոլոր ուղղություններով Ռուսաստանը պատրաստ է աջակցել կողմերին։ Խոսել ենք տարածաշրջանային խորհրդակցական 3+3 ձևաչափով հարտակի գործունեության մասին, ի նկատի ունենալով 3 հարավկովկասյան հանրապետություններին և նրանց 3 հարևաններին՝ Ռուսաստան, Իրան, Թուրքիա։ Առաջին հանդիպումը կայացել է, այժմ աշխատում ենք հերթական միջոցառման ուղղությամբ, համաձայնեցնում ենք ժամկետներն ու օրակարգը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը դեռ հույս ունի, որ Հայաստանին օգնություն տրամադրելու հավաքական անվտանգության խորհրդի որոշումը կստորագրվի։ Նրա խոսքով Հայաստանում մշակվել է դիտորդական առաքելություն գլխավոր քարտուղարի և ՀԱՊ կազմակերպության օպերատիվ շտաբի պետի գլխավորությամբ։ Այս աշխատանքի արդյունքում պատրաստվել է հավաքական անվտանգության խորհրդի որոշման նախագիծ Հայաստանին օգնություն ցուցաբերելու համատեղ միջոցառումների մասին, հավելել է Զասը։
Եվրոպան պաշտոնապես դադարեցնում է սև ծովով ռուսական նավթի ներկրումը, սակայն Բուլղարիան և եվրոպական մի շարք երկրներ, որոնք աշխարհագրական դիրքի պատճառով ռուսական նավթի այլ ընտրանք չունեն, կշարունակեն ռուսական նավթ ստանալ։ Ռուսաստանը իր հերթին հայտարարել է, որ մտադիր չեն նավթ մատակարարել առավելագույն գնի պայմաններում։ Փորձագետները չեն բացառում, որ նավթի գինը կարող է հատել 1 բարելի դիմաց $100 սահմանաչափը։ Իրանում հիջաբ կրելու պահանջը կարող է չեղարկվել, այս մասին հայտարարել է Մուհամմադ Ջաֆար Մոնթազերին։ Նա Իրանի գլխավոր դատախազն է։ Նրա խոսքով իշխանությունները կարող են վերանայել հիջաբի պարտադիր կրման մասին օրենքը։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին նույնպես հայտնել է, որ 1979 թվականին ընդունված սահմանադրությունը իսլամական հեղափոխությունից հետո կարող է վերանայվել։ Այսքանը միջազգային անցուդարձից, Յուրա, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Եվրոպա վերջում եղանակային կանխատեսումների մասին դեկտեմբերի 6-ից 7-ը Հանրապետության առանձին շրջաններում սպասվում է թույլ ձյուն և մարախուղ, դեկտեմբերի 8-ից 10-ը Հանրապետությունում սպասվում է առանց տեղումների եղանակ, մայրաքաղաքում դեկտեմբերի 6-ից 10-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 8-ից 10-ն աստիճանաբար կբարձրանա 2-ից 3 նիշով։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։